Քարի փոշու մեջ կորած մուրճը ձեռքին այս աղջիկը Նարինե Փոլադյանն է։ Լիբանանահայ է, 2 տարի է Հայաստանում է, իբրև կամավոր նախ եղել է Գյումրիում, հիմա արդեն մայրաքաղաքում է։ Ինչն է 24-ամյա աղջկան Հայաստան բերել։ Ուզում եմ մի հատ փոփոխություն անել եւ ամենահեշտը Հայաստան գալն էր, որ այսին գրնար ծնողքս մի քիչ վստահիլ, իբր հայրենիք, ամենա ծյուրինցևը Հայաստան գալն էր։ Չփոշմանեցի, ճիշտն ասած, չէ, շատ ուրախ եմ եւ շատ լավ արերեմ, շատ լավ որոշում էր արածս։ 2-ից ուրբաթ առավոտյան 9-ից 3-ոյան 6-ը Նարինեին կարելի է հանդիպել Արամի փողոցում, երևանցիներին ու զբոսաշրջիկներին հայտնի Խաչքարագործ Համբարձումյանների արվեստանոցում, նախ աշակերտի, հիմա արդեն Խաչքարագործի կարգավիճակում։ Ինտերիերի մասնագետը որոշել է Խաչքարագործ դառնալ։ Փողոցը անցնում էի եւ դեսա արվեստանոցը, ավելիշտը արվեստանոցը դեսա լավ մտնոլորտը դուց, որոնք աշխատում էին։ Մոդեցա համպիգին իմ բարվեդիս եւ հարցրեցի, եթե գարամ սովորել, ասեց անշուշտ իհարկե գանա սովորել եւ այդպեսով իրար այդ գաբի մեջ մնացինք եւ եկա մայրս, որովհետեւ շատ զարմացած էր եւ ասեց, որ Նարինեք, քո համար չէ, գործը ինչպես պիտի աշխատես, հոգնեցուցիչ գործը եւ դուղու գործը։ Մազերն ու դեմքը հարդարելու կարիք չունի, մատնահարդարման մասին էլ է մոռացել։ Փոխարենը հաստրել է մի քանի անգամ մուրճի ծանրությունը մատներին զգալ։ Քարի փոշի, մետաղյա գործիքներ, զարմացած զբոսաշրջիկներ, ահա այն ամենն, ինչը մոռացնել է տալիս ֆիզիկական հոգնածությունը։ Երևանյան տապը հաղթահարելու հարցում էլ երաժշտությունն է օգնում։ Ամենահավեսին բահը, երբ երաժշտությունը գտնենք եւ ես ու քարը գսկսենք խոսալ իրար հետ։ Սերը խաչքարագործության մեջ կարծում կապ չունի, այլ կապ ունի հավատքը իր ուժերի հանդեպ ու տեսակ։ Ես անսովես գահավադամ, որ այսինքն գանաց ուժին գահավադամ, որովհետև ինչ ուզում են անել, ինչ ուզում են եւ ինչ որ սիրում են անել, անպայման գանեն, նույնիսկ եթե իրենց դիմաց դժվարություններ գա։ Իմ բարակած նույնն է, ուզում էի սովորել եւ այո, դժվար է, շատ կհոգնեի ֆիզիկապես, բայց ուզում էի անել եւ հասա իմ նպատակիս եւ արեցի։ Հիմա Նարինեն օր ու գիշեր բանակցում համոզում է ընտանիքին, որ հետևեն իր օրինակին ու տեղափոխվեն Հայաստան։ Եթե քարի հետ լեզու եմ գտել, այս հարցում էլ կհաջողեմ, ասում է Նարինեն։ Սոնա Խաչատրյան, Տիգրան Մինասյան, Եկեղեցական կյանք։